Հորիզոնը շարունակում է աշխատել արտակարգ ռեժիմով։ Բարև ձեզ։ Վերջին տեղեկությունները Արցախից։ Ռազմական ինտենսիվ գործողությունները շարունակվել են պաշտպանական գծի գրեթե ողջ երկայնքով ծանր մարտեր են եղել հատկապես հարավային ուղղությամբ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հայտնել է, որ պաշտպանության բանակը փայլուն է իրականացնում իր առջև դրված մարտական խնդիրը թշնամուն հասցնելով կենթանի ուժի և զինտեխնիկայի զգալի կորուստներ։ Հայկական տեղեկատվական միասնական կենտրոնը նոր տվյալներ է ներկայացրել հակառակորդի կորուստների վերաբերյալ վերջին տվյալներով խոցվել է ադրբեջանական զինուժի ևս 5 ԱԹՍ, 2 զրահատեխնիկա, 1 ինքնաթիռ, 150 զոհ։ Այսպիսով պատերազմի 20 օրերի ընթացքում ադրբեջանական կողմի կորուստների մեզ հայտնի պատկերը այսպիսին է. 187 ԱԹՍ, 16 ուղղաթիռ, 22 ինքնաթիռ, 554 միավոր զրահատեխնիկա, 4 տոսկայանք, 6109 զինծառայող։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի ավագ Հենրիխ Մխիթարյանը, որը Հայաստանում ՅՈՒՆԻՍԵՖ-ի բարի կամքի դեսպանն է, ֆեյսբուքյան իր էջում նամակ է հրապարակել։ Այն ուղղված է ՅՈՒՆԻՍԵՖ-ի գործադիր տնօրեն Հենրիետտա Ֆորին։ Նամակում մասնավորապես ասված է. «Սա ուղղակի հարձակում չէ հայերի դեմ, այլ հարձակում է ընդդեմ մարդասիրական հիմնարար նորմերի, հարձակում այն ամենի դեմ, ինչի օգտին հանդես է գալիս ՄԱԿ-ը։ Դժբախտաբար այն տեղի է ունենում միջազգային հանրության արթուն աչքերի առաջ։ Երեխաները, որոնք արյունահեղության զոհ են դառնում, հոգեբանական տրավմաների և տանջանքների են ենթարկվում ու ոչ մեկին չմոռանալու անսասան վճռականությամբ օգնության խիստ կարիք են զգում, անկախ նրանից, թե նրանք ինչ ազգության են պատկանում և որտեղ են ապրում։ Հիմա Արցախի երեխաները գոյության սպառնալիքի տակ են, բայց ինչպես աշխարհի մյուս բոլոր երեխաները, նրանք ևս ապրելու և պաշտպանված լինելու իրավունք ունեն։ Եկեք թույլ չտանք, որ մեր լռությունը կոծկի երեխաների լացն ու խեղդի նրանց անզեն խնամակալներին», գրված է նամակում։ Աշխարհի հայերը չեն լռում։ Արցախի անկախության ճանաչման ու թուրք-ադրբեջանական ռազմական ագրեսիան դադարեցնելու կոչերը այս օրերին հնչում են աշխարհի տարբեր երկրներում։ Դարձյալ փակվել են եվրոպական մի շարք մայրուղիներ։ Այսօր առավոտվանից դարձյալ փակված է Ֆրանսիան Իսպանիային կապող միջպետական ճանապարհը։ Ակցիային մասնակցում են Իսպանիայի և Ֆրանսիայի հայերը։ Նրանք եվրոպական երկրներից պահանջում են Արցախի միջազգային ճանաչում, ադրբեջանական ագրեսիայի զսպում, այն որակելով որպես հայերի դեմ ուղղված ահաբեկչություն։ Արցախի նկատմամբ իրականացվող ռազմական ագրեսիան դատապարտող կոչերով տարբեր երկրների հայ համայնքների ներկայացուցիչները դեռ երեկվանից փակում են եվրոպական մայրուղիները։ Ֆրանսիայից Իսպանիա, Իսպանիայից Բելգիա, Բելգիայից Նիդերլանդներ, Ֆրանսիայից Շվեյցարիա, Նիդերլանդներից Գերմանիա, Լյուքսեմբուրգ, Բելգիա, Ֆրանսիա։ Շվեյցարիայի խոշորագույն քաղաքներից մեկում էլ Ժնևում ջահերով բազմամարդ երթ է կազմակերպվել։ Մասնակիցները Արցախ, Հայաստան, հաղթելու ենք, Ալիև ջիհադիստ, Էրդողան մարդասպան վանկարկելով Վիլսոնի պալատից շարժվել են դեպի Ազգերի պալատ, որտեղ գտնվում է ՄԱԿ-ի մարդու իրավունքների գրասենյակը։ Կանադաբնակ բազմաթիվ հայեր ու Արցախին աջակցող օտարերկրացիներ էլ փողոց են դուրս եկել կանադական Մոնրեալում։ Բողոքի ցույցերն անցկացվել են Մոնրեալի քաղաքային խորհրդի շենքի մոտ։ Ցուցարարները դատապարտել են թուրք-ադրբեջանական ռազմական ագրեսիան ու պահանջել ճանաչել Արցախի ինքնորոշման, մարդկանց խաղաղ ապրելու իրավունքը։ Երկու շաբաթ առաջ խաղաղ ապրող այս ժողովուրդը այլևս խաղաղություն չունի։ Ռումբեր են թափվում և բազմաթիվ քաղաքացիական անձինք են թիրախավորվում։ Հայերի մի խումբ էլ նույն կոչերով երեկոյան ակցիա է անցկացրել Շվեդիայում։ Դա տեղի է ունեցել խորհրդարանի շենքի մոտ, ուր այդ պահին քննարկվում էր Արցախի հարցը։ Դրան մասնակցող երկրի արտաքին գործերի նախարարը հայտնել է, որ ԵԱՀԿ-ում Շվեդիայի առաջկա նախագահության շրջանում հենց իր օրակարգում գերակայող հարցերից մեկը պետք է լինի Ղարաբաղյան հակամարտությունը։ Միաժամանակ հրատապ համարելով հրադադարի հաստատումը եւ վերադարձը բանակցություններին։ Շվեդիայի դիրքորոշումը հստակ է՝ հրադադարի անհապաղ հաստատում եւ վերադարձ բանակցային սեղանին ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո։ Շվեդիան կոչ է անում բոլոր դերակատարներին, ներառյալ Թուրքիային, ձեռնարկել կառուցողական գործողություններ, որոնք կնպաստեն հրադադարի հաստատմանը եւ կողմերը կվերադառնան բանակցությունների սեղան ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո։
Փոքրինչ այլ բնույթ է գրում Չեխիայի հայերի այսօրվա ակցիան։ Նրանք կոչեր չեն հնչեցրել, սակայն ասելիքը արտահայտել են պաստառներին գրված կարգախոսներով եւ լուռ ակցիա իրականացնելով։ Նրանք այս կերպ են փորձել խախտել լռությունն ու միջազգային հանրության ուշադրությունը կենտրոնացնել Արցախի դեմ իրականացվող ագրեսիայի վրա։ Աշխարհում իրականացվող ակցիաներին անմասն չեն մնացել նաև Իսրայելում ապրող հայերը։ Թուրք-ադրբեջանական ագրեսիան դատապարտող կոչերով ավտոերթ են կազմակերպել։ Ագրեսիան դատապարտող ու արդարություն պահանջող ցույցերի ալիքը աշխարհագրական սահմաններ չի ճանաչում։ Դրանք արդեն օրեր շարունակ կազմակերպվում են բոլոր այն վայրերում, ուր հայեր են ապրում։ Բայց այդ ակցիաներին մասնակցում են ոչ միայն հայեր, այլև օտարերկրացիներ, որոնք դատապարտում են Արցախի նկատմամբ իրականացվող թուրք-ադրբեջանական ագրեսիան ու ռազմական հանցագործությունը։ Քրիստինա Լագուլյան, Հորիզոն։ Հարյուրավոր հայեր բողոքի ակցիա են իրականացրել նաև Լոնդոնում BBC հեռուստառադիոընկերության դիմաց, պահանջելով ճշմարտությունը ներկայացնել Արցախի եւ Հայաստանի Հանրապետության դեմ Ադրբեջանի եւ Թուրքիայի սանձազերծած ռազմական գործողությունների մասին։ Armen Press-ը հաղորդել է, որ բողոքի ակցիայի մասնակիցները վանկարկել են ամոթ BBC-ին դադարեք տարածել ադրբեջանական եւ թուրքական ստերը, BBC պատմիր ճշմարտությունը կարգախոսները։ Նրանք ռազմահայրենասիրական երկերի ներքո ծածանել են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի դրոշները եւ ընդգծել, որ բրիտանական հանրությունը արժանի է իմանալու ճշմարտությունը եւ BBC-ն պետք է դադարի թաքցնել այն։ Իրեւ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Վարուժան Ներսիսյանը The Hill պարբերականին տված հարցազրույցում նշել է, որ աշխատանքներ են կատարվում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանի այցը Վաշինգտոն կազմակերպելու ուղղությամբ, որը նախատեսված է այս ամսվա ընթացքում։ Միաժամանակ դեսպանը նշել է, որ Միացյալ Նահանգները պետք է դադարեցնի Ադրբեջանին ռազմական օգնության տրամադրումը եւ ավելի մեծ ճնշում գործադրի Թուրքիայի վրա, որպեսզի վերջինս դադարի միջամտել Լեռնային Ղարաբաղի շուրջ Հայաստանի հետ հակամարտությանը, ասել է դեսպանը The Hill պարբերականին տված հարցազրույցում։ ՀՅԴ Հայաստանի գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը այսօր հրապարակել է շուրջ 10 քաղաքական ուժերի համատեղ հայտարարությունը, որով դատապարտվում է թուրք-ադրբեջանական ագրեսիան Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Հայտարարությունը ստորագրած քաղաքական ուժերը Հայաստանի Հանրապետության կառավարությանը կոչ են անում ստեղծել ռազմաքաղաքական հարցերով օպերատիվ կառավարման շտաբ, պետական հատուկ մարմին, որը օժտված կլինի որոշումներ ընդունելու, օպերատիվ գործողություններ ծրագրելու եւ համակարգելու իրավասություններով։ Ըստ հայտարարության շտաբի աշխատանքներում պետք է ներգրավել Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների նախկին եւ գործող նախագահներին, վարչապետներին, պաշտպանության եւ արտաքին գործերի նախարարներին, ռազմական եւ քաղաքական փորձառություն ունեցող այլ անձանց։ Ադրբեջանական կեղծիքը Գյանջայի մասին թշնամին հերթական ապատեղեկատվությունն է տարածել, որը սակայն հերքվում է առանց մեծ ջանքեր գործադրելու։ Զինուժ մեդիայի անդրադարձը։ Ապատեղեկատվության տարածման միջազգային հանրությանը մոլորեցնելու հարցում Ադրբեջանն այս գիշեր գերազանցեց նույնիսկ ինքն իրեն, հատելով բանականի բոլոր հնարավոր սահմանները։ Կեսգիշերին մոտ մեծությամբ երկրորդ ադրբեջանական քաղաքում Գյանջայում հզոր պայթյուն որոտաց։ Դրան հետևեց իրադարձությունների այնպիսի մի շրջապտույտ համեմված կեղծիքով ու բացահայտ ստով, որ եւս մեկ անգամ ակնհայտ դարձավ։ Պաշտոնական Բաքուն ընդունակ է ամեն ինչի, նույնիսկ սեփական քաղաքացիների արյան գնով իր համար ցանկալի քարոզչական ֆոն ապահովելու համար։ Նախ Գյանջայում որոտաց պայթյունը։ Ակնթարթներ անց տեղում էր ադրբեջանական հեռուստատեսությունը, որն ուղիղ եթերով լուսաբանում էր փրկարարական աշխատանքները։ Եվ սա այն դեպքում, երբ հրթիռային հարվածների պարագայում բացառված չէ, որ կլինի նաև հաջորդը։ Այսինքն, եթե դա հարված էր, ապա տեղի իշխանությունները պետք է գոնե փորձեին զգուշանալ հնարավոր երկրորդից, երրորդից եւ այլն, առժամանակ հեռու տանելով քաղաքացիական բնակչությանը։ Բայց չգիտես ինչու կար վստահություն, որ հարվածներ այլևս չեն լինի։ Նույնքան արագ Ադրբեջանի նախագահի օգնականը պնդեց, թե հարվածը հասցվել է Հայաստանի կողմից եւ այն իրականացվել է սկադ տիպի հրթիռով։ Բացարձակ ոչ մի ապացույց, եւ սա պայթյունից ընդամենը րոպեներ անց, մինչդեռ արձակված հրթիռի տեսակը պարզելու համար բավական երկար ուսումնասիրություն է պետք։ Բայց քիչ անց տեղի ունեցավ ամենատարօրինակը։ Ադրբեջանական քարոզչամեքենան լայնորեն սկսեց տարածել մի տեսանյութ, որտեղ ենթադրաբար հայկական ուժերը գրադ կայանքից հրթիռ են իրականացնում, եւ դա սկսեցին ներկայացնել որպես հայերի կողմից Գյանջան հրթիռակոծելու ապացույց։ Բայց ինչպես արդեն գիտենք, քարոզչության հարցում Բաքուն ծայրահեղ ապաշնոր է եւ այս դեպքը բացառություն չէր։ Գյանջայում որոտացած պայթյունն ընդամենը մեկն է եղել, եւ դա փաստում է հենց իրենց իսկ տեղադրած տեսանյութը։ Մինչդեռ գրադ կայանքից արձակված հրթիռների քանակն առնվազն 3 տասնյակ է։ Ինչպես կարող էր
հարձակված մի քանի տասնյակ հրթիռներից արձանագրվել ընդամենը 1 պայթյուն։ Նման բան հնարավոր է միայն ադրբեջանական քարոզչական հեքիաթներում։ Իդեպ Գրադ կայանքից Գյանջան հրթիռակոծելու համար անհրաժեշտ է այդ կայանքը տեղադրել Գյանջայից առավելագույնը 20 կիլոմետր հեռավորության վրա, ասենք քաղաքի արվարձաններում, ինչն էլ կնշանակեր, որ մեր ուժերը գրեթե մտել են Գյանջա։ Բայց սա էլ վերջը չէ։ Ընդամենը րոպեներ անց Բաքուն շրջանառության մեջ դրեց իբր Գյանջայի պայթյունից զոհված երեխայի սարսափազդումի լուսանկար։ Ամենամակերեսային ուսումնասիրությունն անգամ ցույց տվեց, որ այս տեղեկությունը նույնպես կեղծիք էր։ Այդ լուսանկարը ոչ մի ընդհանուր բան չուներ մեր օրերի հետ։ Այն արված է 4 տարի առաջ Սիրիայում։ Իսկ ամենացնցողն իհարկե պնդումն է, թե Գյանջան հրթիռակոծվել է Հայաստանի տարածքից։ Պաշտոնական Բաքուն այս հայտարարությունն անում է չունենալով որևէ ապացույց, ինչը բնական է, քանի որ այդպիսիք չեն էլ կարող լինել։ Հայաստանը բազմաթիվ անգամներ արդեն հայտարարել է, որ մեր երկրի տարածքից Ադրբեջանի ուղղությամբ ոչ մի հրթիռ, արկ եւ նույնիսկ գնդակ չի արձակվել։ Այժմ տեղափոխվենք Արցախ, որտեղ այս պահին լրագրողների հետ հանդիպում է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանը։ Ու նաև ըստ դեպքի վայրի ներկայացրել ենք համապատասխան հաղորդագրությամբ ու տեղեկապատկերներով, մասնավորապես մի քանի հանգամանք կուզեի շեշտադրել, որ 36-ից 20-ը սպանվել է իր բնակության վայրում, ինչը նշանակում է, որ անակնկալ հարձակման հետևանքով է եղել եւ նաեւ թիրախային դիտավորյալ հարձակման հետևանքով են այս դեպքերը տեղի ունեցել, քանի որ բնակության վայրը ինքնին ենթադրում է, որ դա քաղաքացիական օբյեկտ է, այսինքն բնակելի հատված է։ Իսկ ադրբեջանական կողմը, ինչպես տեղյակ ենք, կիրառում է գերճշգրիտ հրթիռային համակարգեր եւ անօդաչու թռչող սարքեր, որոնց միջոցով բնականաբար հնարավոր է կանխատեսել, թե ինչ թիրախի են հարվածում, ինչը նշանակում է, որ սխալի հավանականությունը գործնականում շատ ցածր է։ Սրանից եւ մի շարք այլ հանգամանքներից մենք ենթադրում ենք, որ բազմաթիվ դեպքերում թիրախային դիտավորյալ հարվածներ են հասցվել քաղաքացիական բնակչությանը։ Եվ եթե սեռային բաշխվածության բերենք 36-ից 8-ը կին է, 28-ը տղամարդ, մոտ կեսը, այս տվյալը ամբողջական չեն կարողացել ամփոփենք, բայց մոտ կեսը 50-ից բարձր տարիքի է, ինչը նշանակում է, որ խոցելի խմբի են պատկանում տարիքային տեսանկյունից։ Նշեմ, որ մոտավոր նման պատկեր է նաև վիրավորների պարագայում, մոտ կեսը վիրավորվել է իր բնակության վայրում, դրանից հետո արդեն հասարակական այլ վայրերում, աշխատանքի վայրում եւ ավելի անվտանգ վայր տեղափոխվելիս։ Եվ 115 վիրավորից 95-ը լուրջ վիրավորումներ են ստացել, 20-ը նախնականորեն մոտ 20-ը թեթև վիրավորումներ, այս 95-ից 18-ը կանայք են, 77-ը տղամարդիկ են։ Էլի բավականին շատ դեպքերում ակնհայտ է, որ թիրախային դիտավորյալ հարվածներ են հասցվել, որոշ այլ դեպքերում չտարբերակված հարվածներ, որոնք երկուսն էլ միջազգային մարդասիրական իրավունքով համարվում են ծանր հանցագործություններ, պատերազմական հանցագործություններ։ Անդրադառնամ նաև նյութական վնասներին, ինչպես տեղյակ եք, լայնածավալ թիրախավորում տեղի է ունեցել ամսի 27-ից սկսած բավականին շատ բնակավայրերի ուղղությամբ, մեր հաշվարկով ավելի քան 130 բնակավայրի ուղղությամբ, որոնք գտնվում են տարբեր աշխարհագրության վրա, ուղղությամբ, այսպես ասեմ, հարավից մինչև հյուսիս եւ սահմանամերձ գյուղերից ու բնակավայրերից մինչև ամենախորքային բնակավայրերը։ Այս հարվածների հետևանքով մեր նախնական հաշվարկներով 7800 անշարժ գույք է վնասվել, մասնավորապես մասնավոր գույք, այսպես ասեմ, մասնավորապես բնակարան, տուն, խանութ եւ այլն։
վնասվել է 1310-ից ավելի ենթակառուցվածք, հանրային կամ արտադրական նշանակության օբյեկտներ եւ 720-ից ավելի անշարժ գույք, մասնավորապես մեքենա։ Մի փոքր կուզեի մանրամասնել ենթակառուցվածքների վիճակագրությունը, այս 1310-ի մեջ մտնում են էլեկտրամատակարարման համակարգերը, կենտրոնները, կայանները, ցանցերը, նույնը կապի եւ հաղորդակցության ոլորտում, ջրամատակարարման, գազամատակարարման ոլորտում, ինչպես նաև տրանսպորտային, ճանապարհատրանսպորտային ոլորտում ներառյալ կամուրջները։ Այս թվի մեջ մտնում են նաև հանրային նշանակության բազմաթիվ շինություններ, մասնավորապես դպրոցներ, մանկապարտեզներ, հիվանդանոցներ, մշակութային կենտրոններ եւ հոգևոր կենտրոններ, եկեղեցիներ։ Տեղյակ եք բնականաբար Շուշիի Ղազանչեցոց եկեղեցու հանդեպ թիրախային դիտավորյալ դաժան հանցագործությունը, դրա վերաբերյալ առաջիկայում հանդես կգամ լրացուցիչ արտահերթ զեկույցով, երբ զեկույցը հրապարակվի տեղյակ կլինեք, այժմ ավարտման փուլում ենք, զեկույցի նախագծի վրա ենք աշխատում։ Եվ բացի դրանից նաև այս թվի մեջ 1310-ի մեջ մտնում են արտադրական նշանակության օբյեկտները, մասնավորապես հիմնականում գործարաններ, որոնց մի մասը կրկին դիտավորյալ թիրախային հարձակման է ենթարկվել, մի մասը չտարբերակված հարձակման է ենթարկվել։ Նյութական վնասների առումով նշեմ, որ այս թվերը բավականին նախնական ու մոտավոր են, բայց մեր նախնական հաշվարկով նույնիսկ համեստ թվեր ենք ներկայացրել, քանի որ բազմաթիվ բնակավայրերում մասսայական, լայնածավալ նմանատիպ հարձակումներ են եղել ու ծանր հրետանու կամ հրթիռների կիրառմամբ, ինչը նշանակում է, որ մեկ հարվածից երբեմն վնասվել են տասնյակ կամ հարյուրավոր անշարժ եւ շարժական գույքեր։ Այս վերջին օրերի մասով նշեմ, որ Ադրբեջանը հրադադարի հայտարարությունից հետո, հոկտեմբերի 10-ի հայտարարությունից հետո, ինչպես տեղյակ եք, շարունակել է խաղաղ բնակավայրերի թիրախավորումը, հրետակոծություն, հրթիռակոծություն, ռմբակոծություն։ Դրա հետևանքով առնվազն 8 քաղաքացիական անձ սպանվել է, 3 եւ այսօր, այսինքն այս գիշեր 6 քաղաքացիական անձ է վիրավորվել, 3-ը Շոշ գյուղում, 3-ը Ստեփանակերտում եւ 2 դեպքով էլ ակնհայտորեն թիրախավորվել են բացառապես բնակելի տարածքները, բնակելի հատվածները։ Ուղղակի բարեբախտաբար այդ շենքերում, որտեղ հարվածները հասցվել են, կամ մարդիկ չեն եղել, կամ գտնվել են ապաստարաններում, կամ շատ քիչ են եղել, մի քանի հոգի են եղել, եւ բարեբախտաբար թվերը շատ չեն, այսպես ասեմ, ի համեմատ ավերածությունների, բնականաբար ցավալի է ցանկացած դեպք։ Նշեմ նաեւ, որ այս օրերին ավելի շատ տեղեկություններ ենք սկսել ստանալ, հատկապես ադրբեջանական սոցիալական ցանցերից, հայ զինծառայողների, դիակների եւ հայ գերիների հանդեպ վատ վերաբերմունքի, ամարտկային վերաբերմունքի դեպքերի վերաբերյալ։ Մասնավորապես հայտնի է հոկտեմբերի 15-ին, որ հրապարակվեց մեկ տեսանյութ, այդ տեսանյութի մասով մենք համապատասխան փորձագիտական աշխատանք կատարել ենք, հետագայում նաև միջազգային հանրահայտ Bellingcat պլատֆորմը նույնպես հետաքննություն է կատարել եւ ներկայացրել է հիմնական վերլուծությունն ու փաստերը, որից նույնպես եւ նաև մեր փորձագիտական քննությունից նույնպես ակնհայտ է, որ դա ամբողջությամբ ճշմարիտ դեպք է, որևէ կեղծիք այնտեղ չկա, ի հեճուկս
ադրբեջանական պաշտպանության նախարարության պնդումների։ Ցավոք սրտի, այնտեղ երկու հայ ռազմագերիների նկատմամբ կիրառվում է սպանություն, ավելին ասեմ պատիժ, պատժի տեսքով սպանություն, անմարդկային վերաբերմունք, նվաստացում եւ նրանցից մեկը քաղաքացիական անձ 73 տարեկան պապիկ էր։ Սա խստագույնս պետք է դատապարտվի միջազգային հանրության եւ հատկապես իրավապաշտպան համայնքի կողմից, որոշակի արձագանքներ եղել են, բայց ես ինքս բավարարված չեմ այդ արձագանքներով, պետք է շատ ավելի հստակ արձագանքներ լինեն եւ առավելագույնս կատարվի նրանց այս հանցագործությունը կատարած անձանց ինքնությունը պարզելու եւ պատժամիջոցներ կիրառելու ուղղությամբ։ Մի շարք այլ դեպքեր ենք մենք արձանագրել, ինչպես նշեցի, դրանք արտացոլվել են մեր փակզեկույցում, որը արդեն տարբեր միջազգային հարթակներ ուղարկել ենք, սակայն կարևոր է, որ եւ մենք եւ միջազգային հանրությունը արդյունավետ միջոցներ ձեռք առնի հետագա նմանատիպ դեպքերը կանխարգելելու ուղղությամբ, քանի որ ակնհայտ է, որ ադրբեջանական զինված ուժերում տիրում է հայատյացության ընդգծված մթնոլորտ, դրան լրացվում է ահաբեկչական խմբերի ներգրավումը եւ նաեւ թուրքական զինված ուժերի ներգրավումը ռազմական գործողությունների մեջ, ինչը նշանակում է, որ հաշվի առնելով ահաբեկչական խմբավորումների բացասական փորձառությունը եւ նաեւ Թուրքիայի ընդգծված ցեղասպանական մոտեցումը հայության հանդեպ ռիսկերը մեծանում են, որ նմանատիպ դեպքերը կարող են կրկնվել։ Իսկ այստեղ միջազգային հանրությունը ընդգծված պարտավորություններ ունի, որպեսզի կանխարգելի նմանատիպ հանցագործությունները։ Կանխարգելման աշխատանքները կարող են լինել բազմաթիվ, բայց կարծում եմ պետք է ներառեն առաջին հերթին համապատասխան պատժամիջոցներ Ադրբեջանի եւ Թուրքիայի հանդեպ, բոլոր տիպի հանցագործությունների պատժման եւ կանխարգելման նպատակով, քանի որ հիմքերը բազմաթիվ են արդեն, որ մասսայական հանցագործություններ են կատարվում քաղաքացիական բնակչության եւ զինծառայողների հանդեպ։ Երկրորդ քայլը պետք է լինի իրավապաշտպան համայնքի օր առաջ այցելումը եւ նաեւ միջազգային տարբեր կառույցների ներկայացուցիչների այցերի փաստահավաք առաքելությունների կազմակերպումը Արցախ, որպեսզի իրենք տեսնեն, թե տեղում ինչ է կատարվում, օբյեկտիվ համակողմանի զեկույցներ ներկայացնեն միջազգային հանրությանը, եթե կասկածում են մեր կատարած փաստահավաք առաքելության արդյունքների վրա։ Եվ երրորդ քայլը կարծում եմ շատ կարևոր է մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից, որ միջազգային հանրությունը արդեն ճանաչի Արցախի հանրապետության անկախությունը եւ մեր վաղուց իրացված ինքնորոշման իրավունքը, ինչը կարող է լրացուցիչ, զսպիչ միջոց դառնալ հետագա իրավախախտումների կանխարգելման ուղղությամբ եւ նաեւ պետք է դառնա համապատասխան փոխհատուցող միջոց մեր կրած զրկանքների, մեր տեսած իրավախախտումների համար եւ վերջին 20 օրվա ընթացքում եւ 1988 թվականից ի վեր եւ նաեւ 2016 թվականի ընթացքում։ Եվ կուզեի մեկ այլ ուղղության էլ անդրադառնալ, դա հումանիտար աղետն է Արցախի հանրապետությունում, ադրբեջանական զինված ուժերի ուղիղ թիրախավորման, դիտավորյալ եւ չտարբերակված թիրախավորման հետևանքով բազմաթիվ քաղաքացիներ լքել են իրենց տները, մի մասը ապաստանել են կամ ավելի անվտանգ բնակավայրերում, կամ Հայաստանի Հանրապետությունում։ Մենք բոլորը շնորհակալ ենք բոլոր մեր աջակիցներին, հատկապես հայությանը, Հայաստանի Հանրապետությունում եւ Սփյուռքում, ովքեր օգնության ձեռք են մեկնում բոլոր արցախցիներին կարիքավոր եւ Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում,
Շնորհակալ ենք բոլորին, ովքեր տարբեր ձևերով մեր իրավունքների պաշտպանության խնդիրներն են բարձրացնում միջազգային հարթակներում։ Իհարկե նաև շնորհակալ ենք այն սրտացավ միջազգային օտարերկրյա կազմակերպություններին, անհատներին, որոնք անընդհատ փորձում են նյութական կամ բարոյական աջակցություն ցուցաբերել մեզ։ Սակայն կարծում եմ այսքանը բավարար չէ, հայությունը իր առավելագույնը անում է, բայց միջազգային հանրությունը ձախողվում է իր պարտականությունների կատարման հարցում։ Եվ հետագա իրավախախտումները ավելի մեծ պատասխանատվություն են դնելու միջազգային հանրության առջև, քանի որ արդեն վաղուց փաստերը առկա են, ապացույցները առկա են, որ այստեղ կատարվում են լայնածավալ դիտավորյալ հանցագործություններ եւ այստեղ ռիսկերը անընդհատ մեծանում են իմ նշած մի շարք գործոններով պայմանավորված։ Ադրբեջանա-թուրքական եւ ահաբեկչական գործոններով պայմանավորված եւ նաեւ լայնածավալ արգելված զենքերի ու մեթոդների կիրառմամբ պայմանավորված։ Հետևաբար միջազգային հանրությունը պետք է օր առաջ միջամտի բոլոր հնարավոր ձևերով կանխարգելելու համար ցեղասպանական գործողությունները Արցախի բնակչության հանդեպ։ Չհաշված, որ Արցախի բնակչությունը ունի նաև մարդասիրական բազմաթիվ կարիքներ, որոնք հայության ուժերով եւ Արցախի հանրապետության կառավարության ուժերով փորձում ենք կարգավորել, ապահովել, բայց եթե այսպես շարունակվի, խնդիրները ավելի սուր են արտահայտվելու, հաշվի առնելով նաև COVID-19 համավարակը, ինչը ամբողջ աշխարհում բավականին լուրջ մարդասիրական վտանգներ է առաջացրել ու առաջացնելու է։ Այսքանը, շնորհակալ եմ, պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։ Արմեն հեռուստաընկերություն Հայկ Նավասարյան, պարոն Բեգլարյան այսօր լուրջ տարածեց երկու ռազմագերիների հետ կապված ադրբեջանցիները լուրջ տարածեցին, որ նրանք խոսել են իրենց ընտանիքների հետ։ Նրանց վիճակի առողջական եւ պետության պայմանների մասին մանրամասներ կարող հաղորդել եւ արդյոք այլ ռազմագերիների հետ կապված այս պահին լուրեր կամ թե։ Ներողություն, նկատի ունեք հայ ռազմագերիների մասին։ Ես այնքանով եմ տեղեկացված, որքանով լրատվամիջոցներն են անդրադարձել, այս պահին դեռևս ավելի շատ ինֆորմացիա չունեմ, բայց շատ կարևոր է, որ ինչպես նշեցի, հայ ռազմագերիները արժանանան միջազգային մարդասիրական իրավունքով եւ մասնավորապես Ժնևյան կոնվենցիայով իրենց հասանելիք վերաբերմունքին եւ ապահովված լինեն նրանց բոլոր իրավունքները եւ բնականաբար նաեւ ապահովի իրենց հարազատների հետ կապը։ Մեր կողմում պահվող ադրբեջանցի զինվորին վիրահատել են հայ բժիշկները, սա հետ կապված Ադրբեջանը որևէ հայտարարություն։ Ես որևէ հայտարարությունից տեղյակ չեմ Ադրբեջանի կողմից։ Ես տեղյակ եմ նաև հետաքրքրվել եմ այդ զինվորի առողջական վիճակով, տեղյակ եմ, որ մեր առողջապահության համակարգի պատասխանատուները պատշաճ բուժօգնություն են ցուցաբերել եւ ցուցաբերում նրան։ Ու իմ լիազորությունների շրջանակներում էլ պատրաստ եմ ես ապահովել նրա իրավունքների պաշտպանությունը, եթե կարիքը առաջանում է, բայց այսպիսի հարցերով ես նաև կապի մեջ եմ լինում Կարմիր խաչի Ստեփանակերտի գրասենյակի ղեկավարության հետ, ըստ կարիքի նրանց աջակցում են, որպեսզի իրենք էլ իրենց պարտականությունները կարողանան պատշաճորեն կատարել։ Անդրադառնալ կխնդրեի անդրադառնալ երեխաների կրթության իրավունքին, որը կոպտորեն խախտվում է, ինչ աշխատանքներ են այդ ուղղությամբ իրականացնում։ Իրականում բազմաթիվ խոցերի խմբերի իրավունքներ համակարգային ու լայնածավալ կերպով ոտնահարվել են ու ոտնահարվում են։ Նրանց շրջանում իհարկե ամենացավոտը երեխաների իրավունքների ոտնահարումն է եւ ոչ միայն կրթության իրավունքի, այլ բազմաթիվ այլ իրավունքների։ Ներառյալ երեխաները բավականին լուրջ հոգեբանական տրավմաների առջև են կանգնում։
չհաշված երեխաների շրջանում արձանագրված զոհերը, վիրավորումները եւ այլն։ Ու իհարկե երեխաները զրկված են, շատ երեխաներ զրկված են իրենց կենսական միջավայրում, իրենց տանը մեծանալու, խաղաղության մեջ ապրելու հնարավորությունից։ Այդ պատճառով նաև նրանք զրկված են շուրջ 24000 երեխա, զրկված է պատշաճ կրթություն ստանալու իրավունքից, հնարավորությունից։ Իհարկե ոմանք Հայաստանի Հանրապետությունում արդեն որոշակի չափով ստանում են կրթություն, բայց միևնույն է սա չի փոխարինում իրենց հարազատ, իրենց սեփական դպրոցում, իրենց հարազատ միջավայրում ստացած կրթությանը։ Սա ուղղակի ժամանակավոր լուծում է եւ այն երեխաները, որոնք գտնվում են Արցախի Հանրապետությունում, ամբողջությամբ զրկված են կրթության իրավունքից։ Սա նույնպես լրջագույն խնդիր է մեզ համար եւ սրան նույնպես պետք է միջազգային հանրությունը արձագանքի։ Նշեմ, որ նմանատիպ բազմաթիվ խնդիրներ ունեն նաեւ հաշմանդամություն ունեցող անձինք, պատշաճ դեղորայքի մատակարարման մասով, պատշաճ պայմանների ապահովման մասով, առավել եւս երբ Ադրբեջանը պարբերաբար թիրախավորում է կենսական նշանակության ենթակառուցվածքները եւ երբեմն բնակչության որոշակի հատվածներ զրկվում են կենսական նշանակության մատակարարումներից, պայմաններից, մասնավորապես էլեկտրականությունից, գազամատակարարումից, կապի եւ հաղորդակցության հնարավորությունից, սրանք առավել սուր կերպով են արդեն արտահայտում հատկապես խոցելի խմբերի իրավունքների ոտնահարումները։ Շարունակում ենք թողարկումը եւ ինչպես նշել էինք, ռազմական ինտենսիվ գործողությունները շարունակվել են պաշտպանական գծի գրեթե ողջ երկայնքով, ծանր մարտեր են եղել հատկապես հարավային ուղղությամբ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հայտնել է, որ պաշտպանության բանակը փայլուն է իրականացնում իր առջև դրված մարտական խնդիրը, թշնամուն հասցնելով կենթանի ուժի եւ զինտեխնիկայի զգալի կորուստներ։ Արցախյան ճակատում լայնամասշտաբ պատերազմը շարունակվում է արդեն 20 օր եւ հակառակորդը իր որդեգրած քաղաքականությանը համաձայն խախտում է հրադադարի մասին մեկ շաբաթ առաջ ձեռք բերված պայմանավորվածությունը։ Անցած գիշերն առավել անհանգիստներից էր ոչ միայն Արցախում, այլև Հայաստանում։ Նախ ժամը 22:35-ին արտակարգ իրավիճակների նախարարությունը Սյունիքի մարզի Կապան քաղաքում հայտարարեց օդային տագնապ։ Պաշտպանության նախարարության խոսնակի գրառումից էլ պարզ դարձավ. Հայաստանի Հանրապետության օդային տարածքում հայտնաբերվել են հակառակորդի անօդաչու թռչող սարքեր։ Մինչ մեր զինված ուժերը միջոցներ էին ձեռնարկում դրանք խոցելու համար, Շուշան Ստեփանյանը ի պատասխան ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարության հայտարարությունների եւս մեկ անգամ հայտնեց. Հայաստանի Հանրապետության տարածքից կամ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կողմից որևէ տիպի կրակ չի վարվել Ադրբեջանի ուղղությամբ։ Հիշեցնենք, հակառակորդը հայտարարել էր, թե իբր Նախիջևանի Օրդուբադ շրջանի ուղղությամբ հրթիռ է արձակվել։ Այս պարզաբանումից շատ չանցած Ստեփանյանը հայտնեց սպասված լուրը։ Հայաստանի Հանրապետության օդային տարածքում Հայաստանի զինված ուժերի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները խոցել են հակառակորդի 2 անօդաչու թռչող սարք։ Չուշացավ նաև արտակարգ իրավիճակների նախարարության պարզաբանումը։ Հարգելի քաղաքացիներ, հոկտեմբերի 16-ին ժամը 22:35-ին Սյունիքի մարզի հակաօդային պաշտպանության կողմից Կապան քաղաքում հայտարարվել է օդային տագնապ։ Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարծարայության Սյունիքի մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնի կողմից գործողության մեջ է դրվել Կապան քաղաքի ազդարարման համակարգը։ Իրականացվել է բնակչության պատասպարում։ Ժամը 23:25-ին հակաօդային պաշտպանության կողմից հայտարարվել է օդային տագնապի ավարտ։ Հարգելի քաղաքացիներ, հեռահաղորդակցության օպերատորներից մեկի կողմից տեղեկատվության ոչ հստակ փոխանցման պատճառով հաղորդագրություն են ստացել նաև բնակավայրերի առանձին բաժանորդները, ինչի համար հայցում ենք ձեր ներողամտությունը։ Շուշան Ստեփանյանն իր հերթին ավելի ուշ այլ մանրամասներ էլ հայտնեց։ Հայաստանի Հանրապետության հակաօդային պաշտպանական համակարգերի կողմից արձանագրվել են ադրբեջանական անօդաչու թռչող սարքերի թռիչքներ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Խնածախ, Արծվանիկ, Դավիթբեկ բնակավայրերի ուղղությամբ, որի ժամանակ նաև հարվածներ են հասցվել տեղում զինված ուժերի ենթակառուցվածքների ուղղությամբ, վնասելով նաև քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Բարեբախտաբար զոհեր եւ վիրավորներ չկան։ Այս առնչությամբ հայտարարությամբ հանդես եկավ նաև Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը։
Հատկանշական է, որ ժամեր առաջ ադրբեջանական կողմը նաև տարածեց սադրիչ եւ բացարձակապես կեղծ տեղեկատվություն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կողմից Նախիջևանի ինքնավար հանրապետության Օրդուբադ բնակավայրի հրթիռակոծման մասին։ Եվ ըստ արդեն իսկ իրենց ավանդական գործելավոճի, ապա տեղեկատվության այս ալիքին հաջորդել է իրական ագրեսիա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Ադրբեջանի չդադարող փորձերը ընդարձակել հակամարտության աշխարհագրությունը եւ դրանով անդառնալի հարված հասցնել ողջ տարածաշրջանային անվտանգային համակարգին խստագույնս դատապարտելի են։ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ ցանկացած ոտնձգություն ստանալու է համարժեք պատասխան։ Հոկտեմբերի 16-ի լույս 17-ի գիշեր ադրբեջանական զինուժի թիրախակետում դարձյալ նաև Ստեփանակերտն է հայտնվել։ Գիշերվա ընթացքում հակառակորդը տարբեր զինատեսակներով ու կասետային ռումբերով հրթիռակոծել է կենտրոնական ու ծայրամասային մի քանի փողոցներ, զգալի վնաս հասցրել մարդկանց սեփական ունեցվածքին, ավերել բնակարաններ։ Նաև տնտեսական նշանակության մեկ օբյեկտի է հարված հասել։ Ընդհանուր վնասների չափը ճշտվում է։ Արդյունքում տուժել է 3 քաղաքացիական անձ, նրանց տեղափոխել են հիվանդանոց։ Այս կադրերն էլ գիշերային հրթիռակոծության հետևանքների մասին են պատմում։ Թե ովքեր են տուժել այս ավերածությունների հետևանքով, Արցախի մարդու իրավունքների պաշտպանը ավելի ուշ հայտնեց, եւս մեկ անգամ հայտարարելով Արցախի Հանրապետության խաղաղ բնակավայրերը թիրախավորվել են ծանր հրթիռներով եւ անօդաչու թռչող սարքերով։ Հրթիռակոծության եւ օդային հարվածների հետևանքով Ստեփանակերտում տուժել են 3 քաղաքացիական անձինք՝ 82-ամյա Ռուզաննա Սարգսյանը, 36-ամյա Վարդան Խանամյանը, 33-ամյա Արման Արամյանը։ Քաղաքի բնակելի թաղամասերին եւ քաղաքացիական ենթակառուցվածքներին հասցվել է մեծ նյութական վնաս։ Ընդհանուր առմամբ սեպտեմբերի 27-ից ի վեր ադրբեջանական ագրեսիայի հետևանքով վիրավորում է ստացել ավելի քան 100 քաղաքացիական անձ։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնից հայտնեցին այս լուսանկարներն էլ հրապարակելով։ Գիշերը թիկունքում այսպես է անցել հակամարտության գոտում դարձյալ հարաբերական կայուն լարվածությունը պահպանվել է։ Օպերատիվ մարտավարական իրադրությունում էական փոփոխություններ չեն արձանագրվել, իսկ լուսադեմին Թշնամական ուժերը հերթական անգամ խախտելով հումանիտար հրադադարը վերսկսել են հրթիռահրետանային հարվածները խաղաղ բնակավայրերի ուղղությամբ։ Առավել ինտենսիվ հարվածներ են հասցվել Ստեփանակերտի եւ Շուշիի քաղաքացիական ենթակառուցվածքներին։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հակառակորդի կրակը լրացնելու ուղղությամբ դիմել են համարժեք գործողությունների։ Ներկա պահին օպերատիվ մարտավարական իրադրությունը գտնվում է Պաշտպանության բանակի ստորաբաժանումների վերահսկողության ներքո։ 3 Շուշիին ու Ստեփանակերտին հարվածել են ավելի հզոր միջոցներով։ Սա էլ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արսրուն Հովհաննիսյանը հայտնեց ու ավելի ուշ նաև կոչ հորդորով հանդես եկավ, ընդգծելով մեր գոյության այս ծանր պատերազմում հաղթանակը այլընտրանք չունի, սակայն հաղթանակը հեշտ չի տրվելու, այն ծանր է ու կախված է յուրաքանչյուրիցս, ամեն մեկիցս առանձին ու անհատական է կախված հաղթանակը։ Սիրելի եղբայրներ, ավտոմեքենայի վրա Հայաստանի Հանրապետության եռագույնը գցելով ու հայրենասիրական երգի բարձր ձայնով Երևանում քշելով չեք նպաստում հաղթանակին։ Իմ ուսանողիները կանանց ջոկատ են կազմում։ Դա է հաղթանակին միտված ուղիղ քայլը։ Վեր կացեք եւ քայլարեք մեր գոյության պատերազմի համար։ 18-ից 25 տարեկան զինվորներն ու սպաները արդեն 20 օր բոլորիս համար արհամարհում են մահը։ Արժանի լինենք նրանց։ Մինչ Արծրուն Հովհաննիսյանը գոյության պատերազմին մասնակցելու կոչերանում Պաշտպանության բանակը հայտարարություն տարածեց։ Մերոնք գիտեն, թե Ադրբեջանի Գյանջա քաղաքում տեղակայված ինչ լեգիտիմ ռազմական նշանակետեր կան։ Ահա եւ դրանք։ Պաշտպանության նախարարության ռազմաօդային ուժերի ռազմաօդային բազա ուղղաթիռային ավիաէսկադրիլա, զինված ուժերի գլխավոր շտաբի մոտորաձգային բրիգադի մշտական տեղակայման վայր, ներքին զորքերի առանձնահատուկ նշանակության բրիգադ, Պաշտպանության նախարարության մարտական կառավարման կենտրոն, զինված ուժերի գլխավոր շտաբի ռադիոտեխնիկական գումարտակ, Պաշտպանության նախարարության կենտրոնական ենթակայության վարելիքաքսուկային նյութերի բազա, Պաշտպանական արդյունաբերության նախարարության մեքենաշինական գործարան, ավիացիոն վերանորոգման գործարան եւ հրետանու սպառազինության վերանորոգման գործարան։
Սա էլ Ռազմինֆոյի կողմից ներկայացված Գյանջա քաղաքի արբանյակային պատկերն է, որտեղ հստակ տեղորոշված են այդ ռազմական օբյեկտների տեղանքը։ Այսպիսի հստակ հայտարարություններին ու ամեն օր ամեն վայրկյան ի հայտ եկող հայ հերոսների անուններին, այսպես ասենք, ի պատասխան Ադրբեջանը շարունակում է ապատեղեկատվություն տարածել, որը վայրկյանների ընթացքում փաստարկված հերկվում է հայկական կողմից։ Այսպիսի հստակ հայտարարություններին ու ամեն օր ամեն վայրկյան ի հայտ եկող հայ հերոսների անուններին, այսպես ասենք, ի պատասխան Ադրբեջանը շարունակում է ապատեղեկատվություն տարածել, որը վայրկյանների ընթացքում փաստարկված հերկվում է հայկական կողմից։ Դրանց շարքին դասվեց նաև Ադրբեջանի պաշտպանության նախարարության հայտարարությունը, թե իբր հոկտեմբերի 17-ին խոցել են հայկական կողմին պատկանող Su-25 ինքնաթիռ։ Պաշտպանության նախարարությունից փաստեցին, սա էլ էր հերթական ապատեղեկատվությունը։ Ապատեղեկատվությունը հակառակորդ այդ երկրում ամենաբարձր մակարդակով է արվում։ Ալիևը իր հերթական ուղերձում հարց էր բարձրացրել, թե որտեղից Հայաստանին այդքան զենք եւ տեխնիկա, ասելով, թե իբր նույնիսկ այսօր մաքսանենք սխեմաներով Հայաստանին մատակարարում են զենք եւ տեխնիկա, ընդ որում շատ վտանգավոր մեծ կործանարար ուժ ունեցող տեխնիկա։ Հարցի պատասխանն էր ցանկացել ստանալ, այն չուշացավ։ Արծրուն Հովհաննիսյանը տվեց նրան հուզող հարցի պատասխանը։ Մարդամեկին ասեք, որ հայոց բանակին զինողը հայ ժողովուրդն է, հաղթելու ենք։ Հենց միայն հաղթելու նպատակով են նրանք շտապում Արցախ դեպի ռազմաճակատ, որովհետև գիտեն, թե որտեղից է սկիզբ առնում մեր երկրի սահմանը եւ որտեղ է ավարտվում։ Գնում են, որ հաղթելու ենք, թեւավոր դարձած խոսքը գործ դարձնեն։ Գնում ենք մարտական տրամադրությունը, որ հասնենք բոլորիս նպատակը մի հատ է, հասնենք մեր նպատակին։ Պաշտպանելով մեր բոլորի ընտանիքը, մեր հողը, մեր ջուրը։ Մարզվել ենք իհարկե, պատրաստ ենք լրիվ ու պիտի սաղս էլ հետ գանք։ Ոչ վախենալու, ոչ հետ քայլ անելու, ոչ իրավունք, ոչ էլ մտածել ենք դրա մասին առհասարակ։ Դուխով ենք արել։ Իսկ ռազմաճակատում արդեն գտնվողները շարունակում են հակառակորդին կորուստներ պատճառել։ Հակօդային պաշտպանության ստորաբաժանումներն այսօր ժամը 16:30-ից 17:45 ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության օդային տարածքում խոցել են հակառակորդի 3, Արցախում 1 անօդաչու թռչող սարք։ Իսկ թե ինչպես է եղել իրավիճակը հակամարտության գոտում օրվա ընթացքում, Արցախի նախագահը տեղեկացրեց։ Այսօր պաշտպանական բնագծի գրեթե ողջ երկայնքով ռազմական գործողությունները ինտենսիվ կերպով շարունակվել են։ Հատկապես ծանր եղել հարավային ուղությամբ։ Պաշտպանության բանակը փայլուն է իրականացնում իր առջև դրված մարտական խնդիրը, թշնամուն հասցնելով կենթանի ուժի եւ զինտեխնիկայի զգալի կորուստներ։ Անգամ լարված իրավիճակում, սակայն տղերքն առաջնագծում շարունակում են ժպտալ։ Վրեժից, ցավից, սիրուց, ուժից ծնված ժպիտներ։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Գրառում է արել Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Մաս Իսմայելյանը, նա մասնավորապես գրել է. Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հայտարարությունը Արցախի խաղաղ բնակչության վրա ադրբեջանա-թուրքական ուժերի չդադարող հարձակումների վերաբերյալ։ Հոկտեմբերի 16-ին և հոկտեմբերի 17-ի վաղ առավոտյան Արցախի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտը, ինչպես նաև քաղաք Շուշին և այլ բնակավայրեր ինտենսիվ հրթիռակոծման են ենթարկվել ադրբեջանա-թուրքական ուժերի կողմից։ Քաղաքացիական օբյեկտների վրա այդ կանխամտածված հարձակման արդյունքում վիրավորում է ստացել առնվազն 6 խաղաղ բնակիչ։ Ադրբեջանա-թուրքական ուժերի շարունակվող հարձակումները Արցախի Հանրապետության խաղաղ բնակչության վրա, ինչպես նաև հարվածները Հայաստանի Հանրապետության տարածքին վկայում են Թուրքիայի և Ադրբեջանի ռազմական գործողությունների մասշտաբները ընդլայնելու և դրանց ինտենսիվությունը բարձրացնելու ձգտումների մասին։ Այն պայմաններում, երբ Թուրքիայի, Ադրբեջանի և միջազգային ահաբեկիչների եռյակ դաշինքը համառորեն հրաժարվում է իրականացնել հոկտեմբերի 10-ին Մոսկվայում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների կողմից ընդունված հումանիտար զինադադարի մասին համատեղ հայտարարությունը, ինչպես նաև անտեսում է քաղաքակիրթ աշխարհի արյունահեղությունը կանգնեցնելու կոչերը, անհրաժեշտ է, որպեսզի միջազգային հանրությունը խոսքերից անցնի գործուն քայլերի և կիրառի իր տնօրինության տակ գտնվող ողջ գործիքակազմը դադարեցնելու Արցախի ժողովրդի դեմ ագրեսիան։ Կրկին ընդգծում ենք, որ տարածաշրջանում խաղաղությունը վերականգնելու առավել արդյունավետ ոչ ռազմական միջոցը Արցախի Հանրապետության անկախության միջազգային ճանաչումն է, ասել է Մաս Իսմայելյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեկոյան
ելույթ է ունեցել հայրենիքի պաշտպանությանը զինվորագրված գումարտակի առաջ։ Ներկայացնում ենք հատված վարչապետի ելույթից։ Հավասարություն դեպի կենտրոն։ Պարոն վարչապետ, գումարտակը պատրաստ եմ ընկնելու մարտական խնդիրները կատարելու։ Գումարտակի հրամանատար փոխգնդապետ Կիրակոսյան։ Հայոց բանակի մարտիկներ, ողջունում եմ ձեզ։ Ազատ։ Եղբայրներ, ես շատ կուզենայի, որ այսօր ձեր առաջ ելույթ ունենալով ասեի, որ այլևս կայունությունը և խաղաղությունը մեր հայրենիքում վերականգնված է և հայրենիքը այլևս ձեր զինվորական ծառայության կարիքը չունի և այլևս ունի կրկին ձեր քաղաքացիական ծառայության կարիքը։ Բայց դա ճշմարտություն չէր լինի, որովհետև մենք այսօր այստեղ ենք, դուք այսօր այստեղ եք, որովհետև հայրենիքը այո ունի ձեր և մեզնից յուրաքանչյուրի ծառայության կարիքը։ Այսօր մենք գտնվում ենք մի այնպիսի իրավիճակում, որ մեզնից յուրաքանչյուրը պետք է մոռանա իր նախորդ քաղաքացիական կարգավիճակը և մենք ամբողջ ազգով պետք է զինվորագրվենք հայրենիքի պաշտպանության գործին, բայց ես ուզում եմ, որ դուք լավ իմանաք, թե ինչով եք զբաղված լինելու ձեր տներից հարյուրավոր կիլոմետրեր հեռանալով, ձեր երեխաներից հարյուրավոր կիլոմետրեր հեռանալով, ձեր հարազատներից հարյուրավոր կիլոմետրեր հեռանալով, դուք կանգնած եք լինելու ձեր երեխաների, ձեր հարազատների, ձեր կանանց, ձեր ծնողների, ձեր շեմի և ձեր օջախի պաշտպանության դիրքերում։ Այնտեղ, որտեղ դուք գնալու եք, դուք հնարավոր է ձեր շուրջը նայելով ոչ մի ծանոթ ծառ և ոչ մի ծանոթ թուփ չտեսնեք, բայց իրականում դուք կանգնած եք լինելու ձեր երեխաների ննջարանների դռների առաջ, ձեր սեփական ննջարանների դռների առաջ, ձեր երեխաների դպրոցների առաջ, որովհետև դուք գնում եք այնտեղ հայրենիքը պաշտպանելու, որպեսզի կարիք չլինի ձեր հայրենիքը պաշտպանել։ Դուք գնում եք այնտեղ ձեր ննջարանները պաշտպանելու, որպեսզի կարիք չլինի ձեր ննջարանները պաշտպանել, ձեր ննջարանների մուտքերի դիմաց, ձեր շքամուտքերի դիմաց, ձեր շենքերում, ձեր բակերում, և մենք ասում ենք, թշնամուն թույլ չենք տա ոտնակոխ անել մեր հողը, մեր հայրենիքը, մեր սրբությունը։ 2016 թվականի գարնանը ես կանգնած եմ եղել այն ճիշտ այն տեղում, որտեղ դուք եք կանգնած։ 2016 թվականին, երբ որ ես որոշում եմ կայացրել, որ որպես կամավոր պետք է մեկնեմ հայրենիքը պաշտպանելու, դա տեղի է ունեցել ընդամենը պահի ակնթարթի տակ, երբ առավոտյան արթնացել եմ և տեսել եմ իմ
դերևս մի տարին չբոլորած դստերը քնած եւ ես ասել եմ որ ես պիտի գնամ նրա խաղաղ քունը պաշտպանելու եւ եթե պետք լինի ես պետք է զոհվեմ հանուն հայրենիքի որպեսզի իմ երեխան, իմ հարևանի երեխան, իմ ընկերոջ երեխան, իմ եղբոր երեխան ապրեն եւ հաղթեն։ Եվ մենք չենք ընկրկի։ Եվ մենք չենք նահանջի, մենք անարժանապատ, մենք չենք հանձնվի։ Մենք կկանգնենք մեր հայրենիքի պաշտպանության դիրքերում։ Ես ուզում եմ մենք հստակ արձանագրենք խոսենք նաև աշխարհում տիրող իրավիճակի մասին։ Այսօր շատ են հարց տալիս, թե արդյոք մենք աշխարհում ունենք բարեկամներ։ Ես ձեզ ուզում եմ հավաստիացնել, այո, մենք աշխարհում ունենք բարեկամներ։ Բայց այդ բարեկամները մեր փոխարեն չեն որոշելու, բայց ես ուզում եմ ասել, որ այդ բարեկամները, աշխարհի մեր բարեկամները կպաշտպանեն մեր ընտրությունը։ Եթե մենք որոշենք պարտվել, նրանք կորոշեն, կպաշտպանեն պարտվելու մեր ընտրությունը։ Եթե մենք որոշենք հաղթել, նրանք կպաշտպանեն հաղթելու մեր որոշումը։ Եվ ես ուզում եմ, համոզված եմ, գիտեմ, որ մենք որպես հազարամյա ժողովուրդ ունենք կամք այսօր այստեղ այդ ամենադժվար որոշումը կայացնելու եւ այդ դժվար որոշումը հաղթելու որոշումն է եւ ես ձեզ խնդրում եմ կոչ եմ անում պահանջում եմ որ դուք այստեղից մեկնեք հաղթանակը ձեր սրտի մեջ պահած հաղթանակը ձեր մտքում պահած հաղթանակը ձեր հոգում պահած Հիշեք, որ դուք կռվում եք հանուն ձեր երեխաների, որ դուք պաշտպանում եք ձեր տները, ձեր ննջարանները, ձեր թաղերը, ձեր շենքերը, ձեր ինքնությունը, ձեր արժանապատվությունը, ձեր տղամարդկությունը եւ դուք կհաղթեք եւ մենք կհաղթենք Հայ ժողովուրդը երկիր մոլորակի վրա պիտի գոյություն ունենա հավիտյան։ Մենք այսօր գոյություն ունենք այն հաղթանակների շնորհիվ, որ 1000 տարի առաջ մեզնից կռել են, կոփել են եւ տարել են մարդիկ սեփական զրկանքների գնով եւ մենք այսօր կերտում ենք ոչ միայն մեր այսօր այլև մեր 1000 տարվա ապագան եւ դուք հիշեք որ այս առաքելության կրողներն եք այս առաքելության կրողներն եք պատմության կրողներն եք եւ ես էլի ուզում եմ ասել որ Հայաստանի հայ ժողովրդի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը դու ես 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 եւ այսպես եթե ամեն մեկս այսպես մոտենանք մեր առաքելությանը մենք կլինենք անպարտելի եւ մենք կհաղթենք եթե մեզնից յուրաքանչյուրը հասկանա որ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը ինքն է սիրում եմ բոլորիդ հպարտանում եմ բոլորովդ խոնարհվում եմ բոլորիդ առաջ հավատում եմ բոլորիդ եւ յուրաքանչյուրիդ հավատում եմ որ դուք հերոս եք հավատում եմ որ դուք հաղթող եք հավատում եմ որ դուք արժանապատվորեն պաշտպանելու եք ձեր երեխաների մեր երեխաների ապագան եւ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե Արցախի Հանրապետությունը, կեցե հայկական սփյուռքը, կեցե հայոց բանակը եւ կեցե հայ ժողովրդի հաղթանակը, քարտոն ծառայեք, հաղթող հաղթեք, շնորհակալ եմ բոլորիցս։ Շատ լավ։ Հարցերն էլ կան, չէ՞ մեջ։
Մերսի շեֆ, մերսի։ Շարունակում ենք թողարկումը ռուսական կոմերսանտ թերթի ռազմադիվանագիտական աղբյուրները նոր մանրամասներ են ներկայացրել, որոնք փաստում են Լեռնային Ղարաբաղի շուրջ հակամարտության սրումը միտումնավոր պլանավորվել է Թուրքիայի կողմից։ Ըստ աղբյուրի անցած ամիսների ընթացքում Անկարան ակտիվորեն հրահրել է Բաքվին ռազմական գործողություններ զերծել քաղաքական, դիվանագիտական, հետախուզական և ռազմատեխնիկական աջակցության խոստումների ներքո։ Ըստ կոմերսանտի հուլիս-օգոստոս ամիսներին թուրք-ադրբեջանական հերթական զորավարժությունների ավարտից հետո Թուրքիայի զինված ուժերի մի մեծ խումբ մնացել է Ադրբեջանի տարածքում, որը պետք է համակարգող և ուղղորդող դեր ունենար Լեռնային Ղարաբաղում հարձակողական գործողությունների պլանավորման և իրականացման գործում։ Ադրբեջանում մնացած թուրքական զինված խմբում եղել է 600 զինծառայող, այդ թվում գումարտակի 200 հոգանոց տակտիկական խումբը, 50 հրահանգիչ Նախիջևանում, 90 ռազմական խորհրդական Բաքվում, ովքեր կապ են ապահովել բրիգադների, կորպուսների և գլխավոր շտաբի միջև, 120 հոգանոց թռիչքային անձնակազմը Գաբալայի ավիաբազայում, անօդաչու թռչող սարքերի 20 օպերատոր, Դալյարի օդանավակայանում, 50 հրահանգիչ, Եվլախի օդանավակայանում, 50 հրահանգիչ, Պիրեքշեկուլի 4-րդ բանակային կորպուսում, 50 հոգի ռազմածովային բազայում և Բաքվի Հեյդար Ալիևի անվան ռազմական դպրոցում։ Այս խմբում ընդգրկված են եղել նաև 18 հետևակի մարտական մեքենա, 1 բազմակի արձակման հրթիռային համակարգ, 10 մեքենա և օդուժի 34 միավոր, այդ թվում 6 ինքնաթիռ, 8 ուղղաթիռ և 20 անօդաչու թռչող սարք, որոնք ռազմական հետախուզության տվյալներ պետք է տրամադրեին ինչպես Ղարաբաղի, այնպես էլ Հայաստանի տարածքի վերաբերյալ։ Սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին կտրուկ աճել է Թուրքիայի ռազմական տրանսպորտային ավիացիայի դեպի Ադրբեջան թռիչքների թիվը։ Մարդկանց և զինամթերքի տեղափոխումները իրականացվել են սեպտեմբերի 4-ին Թուրքիայի ռազմաօդային ուժերի C-130 ինքնաթիռով, սեպտեմբերի 18-ին C-235 ինքնաթիռով, սեպտեմբերի 25-ին A-400M ինքնաթիռով։ Սեպտեմբերի 28-ից 30-ը ռազմական գործողությունների թեժ պահին արդեն Ադրբեջանում գտնվող ռազմական խորհրդականներին միացել են նաև Թուրքիայի ցամաքային զորքերի հրամանատար Ումիդ Դունդարին և պաշտպանության նախարար Հուլուսի Աքարին։ Կոմերսանտի աղբյուրները պնդում են, որ նրանք տեղում ղեկավարում էին ռազմական գործողությունները։ Մատակարարումները շարունակվել են նաև հետո, սեպտեմբերի 30-ին, հոկտեմբերի 1-ին և 3-ին դեղերի և հրազենի մատակարարումն իրականացվել է CN-235 ինքնաթիռներով, Անկարա Հաջի Զեյնալաբդին երթուղով։ Ենթադրվում է, որ հանձնակազմի և զինամթերքի տեղափոխում իրականացվել է նաև հոկտեմբերի 7-ին Թուրքիայի ռազմաօդային ուժերի C-130 ինքնաթիռով։ Հոկտեմբերի 9-ին ըստ կոմերսանտի աղբյուրների ադրբեջանական Il-76 ռազմական տրանսպորտային ինքնաթիռը Աման Բաքու չվերթով Ադրբեջան է տեղափոխել 200 միավոր DШK գնդացիրներ իրենց զինամթերքով։ Բացի դրանից ռուսական պարբերականը հայտնել է, որ Թուրքիայի ներկայացուցիչները վարձկաններ են հավաքագրում Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի ռազմական գործողություններին մասնակցելու համար, Սիրիայում կռվող և Անկարային հավատարիմ իսլամիստական խմբավորումներից, նաև Լիբիայից։ Վարձկանների մատակարարման շղթաների վերահսկողությունն իրականացնում է Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպությունը, պաշտպանության նախարարության ուժերի և միջոցների աջակցությամբ։ Հոկտեմբերի առաջին շաբաթվա ընթացքում Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի են տեղափոխվել մինչև 1300 սիրիացի գրոհայիններ և լիբիացի վարձկանների առնվազն 1 խումբ, որոնց թիվը կազմում է 150 մարդ։ Դրանք ենթադրաբար տեղակայված են հիմնականում Տերտերի ուղղությամբ, Բայանդուր և Գապանլի շրջաններում։ Սիրիացի զինյալների հավաքագրումն իրականացվում է Սիրիայի հյուսիսում և Սիրիայի արևմուտքում գտնվող ու Անկարայի կողմից վերահսկվող տարածքներում Սադաթ մասնավոր ռազմական ընկերության աշխատակիցների կողմից Սիրիայի ազգային բանակի դաշտային հրամանատարների օգնությամբ։ Ենթադրաբար հավաքագրման հիմնական կետերը գործում են Աֆրին, Ալ-Բաբ, Ռաս Ալ-Այն և Թել Աբիադ քաղաքներում։ Նորակոչիկների հավաքը կազմակերպվում է Աֆրինում, որտեղից թուրքական տրանսպորտային ընկերությունների օգնությամբ նրանց տեղափոխում են Սիրիայի հետ սահմանից 40 կիլոմետր հեռավորության վրա գտնվող թուրքական Շանլըուրֆա քաղաք։ Դրանից հետո վարձկանները տեղափոխվում են հակամարտության գոտի Սադատի կազմակերպած կանոնավոր թռիչքներով։
Ըստ կոմերսանտի աղբյուրների Կովկասում պատերազմել ցանկացողներին հավաքագրման նպաստ են առաջարկել $1500 ԱՄՆ եւ ամսական մինչեւ $2000 վարձավճար։ Ռազմաճակատ ուղարկելուց առաջ նրանցից արգրավել են անձնագրերը, նույնականացման քարտերը, կապի անձնական միջոցները։ Նրանց ասել են, որ իրենց ծառայությունները կպահանջվեն 3-ից 6 ամիս ժամկետով։ Սեպտեմբերի 22-ին Սիրիայի ազգային բանակի 2-րդ կորպուսից առաջին խումբն ուղարկվեց Ադրբեջան, որն անցավ երկշաբաթյա հատուկ դասընթաց Սիրիայում թուրք հրահանգիչների հսկողության ներքո, նշել է կոմերսանտի զրուցակիցներից մեկը։ Նրա խոսքերով, մինչ Լեռնային Ղարաբաղում զինադադարի մասին հայտարարությունը, սիրիացի վարձկանների մեկ այլ ջոկատ, որի թիվը հասնում էր 1500-ի, շարունակում էր ակտիվորեն կազմավորվել Ադրբեջան գործուղվելու համար։ Այս ջոկատը հիմա արդեն կազմավորվել է եւ ցանկացած պահի կարող է տեղակայվել Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում, պնդել է աղբյուրը։ Խոսքը Ֆայլակ Աշշամ, Սուլթան Մուրադ, Ֆիրքաթ Համզա եւ Ֆիրքաթ Սուլեյման Շահ խմբավորումների մասին է։ Ավելի վաղ BBC ռադիոկայանը հայտնել էր, որ Թուրքիան Աֆրինից Ջեյշ Ալ-Շամ խմբավորման 150 զինյալ է տեղափոխել Ադրբեջան։ Սուլթան Մուրադ բրիգադից մոտ 2000 հոգի էլ պատրաստվում էին տեղափոխվել Ղարաբաղ հոկտեմբերի սկզբից։ Այս մասին հաղորդում է նաև ամերիկյան Wall Street Journal թերթը։ Միևնույն ժամանակ Washington Post-ի լրագրողները վկայակոչելով սիրիացի վարձկանների հարազատներին հայտնել են, որ նրանցից ավելի քան 50-ը սպանվել են Լեռնային Ղարաբաղում ընթացող մարտերի ընթացքում։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն ևս հինգշաբթի խոսեց հակամարտությունում Թուրքիայի ակտիվ դերակատարության մասին։ Այժմ թուրքերն են միջամտել եւ ռեսուրսներ տրամադրել Ադրբեջանին, դրանով իսկ մեծացնելով ռիսկը վառելիք ավելացնելով այն կրակին, որը վառվել է պատմական ճակատամարտում։ Լեռնային Ղարաբաղ կոչվող վայրում, որը մի փոքր տարածք է, որի բնակչությունը մոտ 150,000 մարդ է։ Թուրքիայի բացասական ազդեցության մասին նախորդին նաև Ֆրանսիայի արտգործնախարարն էր ասել։ Էմանուել Մակրոնն էլ հայտարարել էր, որ Թուրքիայի իշխանությունները օգնում են Սիրիայից զինյալներ տեղափոխել Ադրբեջան։ Արտակ Հովհաննիսյան, Հորիզոն։ Այժմին այսքանը Հորիզոնը կշարունակի աշխատել արտակարգ ռեժիմով։